Եվ այսպես ուշադրություն ավարտվեց Լավրով եւ Արարատ Միրզոյան հանդիպումը։ Հարգելի բարեկամներ, իսկ հիմա կանցնենք ներքահայական օրակարգին։ Հիմա ձեզ ներկայցնում ենք Մամուլի ամենաուշագրավը։ Ոնից դեսեն ու ինացնելը խնդրում ենք սեղմել լայք։ Ինչեր պահանջում եւ հիմա էլ ինչ է պահանջում երկգլխանի վիշապ հանցագործ Robik Kocharyan-ը պահանջել էր նախագահի աթور Հայաստանում տվել էին։ Պահանջել էր իր ճանապարից վերացնել իրեն արկելողներին եւ վերացրել էին։ Եվ այդպես շարունակ։ Քաղաքական եւ պետական մոտ 40 գործիչների սپانությունների պատվիրատու այդ կարիճ Robik-ը իրեն ստրկաբար ծառայողներից մի ողջ բանդա ձևավորեց։ Այդ բանդայի ամեն հանցագարթարացնող կառույցն առաջին հերթին դատա իրավական համակարգն էր, բազա ունենալով Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը։ Այդտեղից դուրս ե կող կադրերով մարտահկեր Ռոբիկը եւ նույնքան հանցագործ Սերժիկը լծրել էին դատա իրավական համակարգը եւ այդ խամաճիկների կայացրած բոլոր վճիռները ուղորդվում էին Բաղրամյան 26-ից ովքեր էին ընդունվում ապագա դատավոր կոռուպցիոներներ աճեցնող իրավաբանական ֆակուլտետ 20 տարիներ շարունակ երկիրը քարուքանտանող եւ թալանող երկու թալանչի գող ու ավազակ Ղարաբաղցիների սահմանած այսպես կոչված էլիտայի գողացված փողերի հսկայական աշար ունեցող թղային ավազակների եւ օլիգարխների զավակներն էին ընդունվում այդ ֆակուլտետ եւ այդ ֆակուլտետում այսօր էլ դասավանդում են դասախոսներ որոնք ոչ միայն չեն ժողովրդական հեղափոխությունը, այլև ամեն կերպ ու անթաքույց դրան դեմ պայքարում ու արտահայտվում են։ Դրանք բարոյականի սկզբունքներով են առաջ տանում իրենց գաղափարախոսությունը, որ դասախոսություն են անվանում։ Ո՞վ է Հիշալ ֆակուլտետի այսպես ասած ցմահ դեկանը։ Դա Գագիկ Ղազինյանն է, սրավորտին էլ Արթուր Ղազինյանը ազգային ժողովում շիշը բրտող Ջերմոցային պայմաններում մեծացած հանցագործ Ռոբիկի ղեկավարած կուսակցության падգամավոր է, որը ժամանակին ամուր կապեր էր հաստատել Անորեն նախագահների հետ եւ իրեն տեր ու տիրական էր համարում տայրավական համակարգում շատ արագ դառնալով նա եւ հայաստանի գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս վեր նկարագրածից երևում է թե նա այդ թակնված կոռուպցիոն եր գագիկ ղազինյանը ինչ արժանիքներով է դարձել ակադեմիկոս վիկտոր համբարծումյանն ու ուրիշ պատվելի ակադեմիկոսներ ակադեմիայի անունը արատավորող այդ փաստով թե մի քանի անգամ շուրումուրր յեկան իրեն ծարթար շիրիմներում ո՞ւմ մենք չգիտենք բայց որ եր գլխանի դիշապրոբիկի եւ նրա հաջորդի սրիկա եւ խաղամոլ սերժի գյորոկ անօրինականություն նորենքով բոլորը դա արդեն մենք լավ գիտենք։ Հիշալ ֆակուլտետում աջաց վիրուսից են Այև Գագիկ Ղազինյանի տղան Արթուր Ղազինյանը, որն իր հոր եւ նրան աջակցող նախկին իշխանավորների թողտվությամբ համալսարանում հաջողացրել է հիմնադրել եւ ղեկավարել Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնը։ Եվ հիմա այդ հեղբացած Արթուր Ղազինյան կոչվածը որպես քաշող ես լծվել է Կարիջ Ռոբիքի ռեկովերացիոն դիմության սայլին եւ ազգային ժողովում խառնակցուներ հրահրող ակտիվիստներից է։ Ազգային ժողովում անդիմադիր խաղացող Ջուրականչը ռոբիգին զեկուցելու իր ճափաբաժինն է ապահովում։ Աշխարհի ստերն ու հայհոյանքները թափելով ներկայ իշխանության վրա ջրի շիշը պրտելով ճշմարտությունը երեսներին ասող падգամավորների անկම් վարչապետի ուղությամբ։ Սա է այդ ընդդիմություն կոչվածների պահվածքը, սա է դրանց բարոյականության սահմանը։ Սրանց պահվածքը տեսնելով եւ ավելի ու ավելի, ավելի զզվելով դրանից բնական է որ ժողովուրդը պիտի իր զարմանքը հայտնի, թե ազգային ժողովը օրենքներ ընդունելու վայրը թե փողոցային խուժանի բանսարկություն ների վայր։ Փարք ծiroչը որ գրագետ իրենց երկիրը սրբության պահող ջահել եւ հուսալի տղաներ ու աղջիկներ շատ կան ազգային ժողովում ովքեր համարժեք պատասխաններով կարողանում են այդ տականկներին սաստել։ Բայց մեր երկրում դեռ անցյալի մնացուք ինչքան թերություններ կան, որոնք մենք չենք հասցրել վերացնել։ Մեր երկիրը չսիրող եւ այն ներսից քայքայող դավաճան ուժերին աջակցող եւ անցյալի մնացուք դեռ ինչքան դատավորներ համայնքապետեր կան որ շարունակում են մոլախոթի դեր տանել մեր երկրում առաջիկայում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են ազգային ժողովում իրենց սանձարձակ պահող Ստտասան խափեպա դիմակը պատարված Սյունիքից աջակամար աննագևորքյանը ինչ աշխատանքներ կտանի որ Կապանի համայնքապետի աշտոնում նորից ընտրվի Գևորգ Փարսյանանունով իր հովանավորյալը դեռ པարս չի բայց որ մեր երբի համայնքապետերը պիտի ազատ մնան նախքին դավադիրներից նախքին թալանչիներից դա աներկբայ է դա քննարկման խնդիր անգամ չէ Կապանի այդ մնացուկ համայնքապետի թողտվությամբ էր որ քրթության համակարգի օղակների անկամ մանկապարտեզների աշխատողերին ստիպող աբար մարտհասպան քոչարյանի պահանջ ներն էին թելադրում։ Ինչ է մեզ մնում անել այս պարագայում սիրելի ժողովուրդ։ Մեզ մնում է, որ վերջնականապես կարողանանք ավգյան ախորները մաքրել, որเปզի մեր երկրում մենք ազատ շունչ քաշենք եւ շենացնենք մեր երկիրը։ Սայ ժամանակի Մարտահրավերա։ Վերադառնալով Վեռնագրին հիշեցնեմ, որ հեքիաթերում Երկգլխանի կամ 7 գլխանի հրեշներին հաղթող լինում է եւ այդ հաղթողը Ջահել Առույգ Կորովի յերիտասարն է։ Այդպիսի յերիտասարներ շատ կան ազգային ժողովում, շարունակությանը ասելու կամ սամեկնավանելու կարիք կարծում եմ չկա։ Գրառումը կատարել էր Ալի Սողոմոնյանը իր Facebook-յան էջում։ Ռուս խաղապահները չեն առարկում, որ մարտիկ բնակության համար գնան Բերձոր, բայց ասում են, որ վերադասից հրաման չունեն։ Բերձորի խաղախապետ։ Արցախի Խաշաթաղի շրջանի Բերձոր քաղաքում վերաբնակեցման ծրագիր չիրականացվում, բայց համայնքի ղեկավարն ասում է, որ քաղաքի բնակչության թիվը տարեզկզբի համեմատ ավելացել է։ Նախքան պատերազմը Բերձորն ուներ 2300 բնակիճ, այսօր նրանց քիչ մասն է վերադարձել քաղաք։ Բերձորի քաղաքապետ Նարեկ Ալեքսանյանը լրագրային միջոցում ասաց, որ անվտանգության նկատառումներով չի կարող ասել, թե որքան մարդ է այսօր ապրում քաղաքում։ Այս պահին բնակիչն ինքն է որոշում գալ եւ ապրել Բերձորում, թե ոչ, որոշում են իրենք, բայց կան մարդիկ, ովքեր գալիս են, որոշ ժամանակ հետո նորից գնում են, հետո որոշում են ավելի երկար ժամկետ գալ եւ մնալ։ Բոլորը ստեղյակ են, որ միջանցքի բնակավայրերի հետ կապված հարցը դեռ հստակ չէ։ Եթե մենք վերցնենք նոյեմբերի 9-ի համաձայնագիրը ուրիշ բան է ասում։ Փաստացի իրավիճակը մեկ ուրիշ բան է։ Եթե մենք վերցնենք ու կետար, կետ առ կետ կարթան նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, այնտեղ տրված է դեկտեմբերի 1-ին իենց լեզվով ասած Լաչինի շրջանը հանձնել ադրբեջանի վերահսկողությանը։ Հաջորդ գետով ցալισε որ 5 կիլոմետր լայնքով միջանցք է թողնվում Արցախը Հայաստանի կապոխ եւ այնպես է ստացվել որ այդ լայնքի միջանցքի մեջ են անցել 3 բնակավայր՝ Բերձորը, Աղավնոյն եւ Սուսը ասաց Ալեքսանյանը Անդրադառնալով հարցին որ հարակից բնակավայրում Աղավնոյում վերաբնակեցման ծրագիրը իրականացվում ինչն է խանգարում նույնը իրականացնել Բերձորում նարեկ Ալեքսանյանն ասաց Դա հա투 վերաբնակեցման ծրագիր չէ, ուղագի մարտիկ վերադառնում են իրենց տները աշխարհագրական դիրքով Բերձորը, Խաշաթաղի շրջանի հարավնյուհյսի սկապող քաղաքը։ Եվ ադրբեջանական զինված ուժերը շփհաթական 3 անգամ անցնում են անմիջապես քաղաքի կենտրոնական փողոցներով։ Աղավնոյի դեպքում նման խնդիր չկա, որովհետև ճանապարհը շորջանցում է աղավնոյն։ Նարեկ Ալեքսյանյանը հավելեց, որ տեղաշարժի ժամանակ ադրբեջանական զինծառայողները չեն իջնում տրանսպորտից, բայց միևնույն է, բնակիչների համար անվտանգության հարցեր կարող են առաջանալ։ Բերձորի բնակիչները ըստ პარբերաբար դժգոհում են, որ ցանկանում են վերադառնալ իրենց տներ, բայց խոչընդոտներ են ստեղծվում։ Նարեկ Ալեքսանյաննի պատասխանը ասում է, որ ովևէ մեկի դալու դեպքում խոշնդով չի եղել, բայց մարտի համառ ազատ տեղաշարժի բացակայությունը կարող է լինել խոշնդով։ Իսկ մենք բոլորս բարձր հասկանում ենք, որ թեկուզ այդ Շարասյան տեղափոխման օրերին որոշակի ձևով սահմանափակվում է մեր ազատ տեղաշարժը։ Ալեքսանյանը նշեց, որ թեև ռուս խաղապահները ճիշտը չեն առարկում, որ մարտիկ բնակության համար գնան βέρձոր, բայց միաժամանակ ասում են, որ վերադասից հրաման չունեն։ Ես ոնց հասկանում եմ կոնկրետ իրենց վերադասից չունեն հրաման, բայց այս ընդհանացության մասով աճ է գրանցվել եւ որեւէ խնդիր չի առաջացել։ Այսինքն դա եղել է երկու կողմի համաձայնությամբ, եթե վերցնենք նոեմբերի 9-ից ոչ ավելի այսօր այս տարածքը չի հայաթափվել։ Ընթակառակը բնակչության թիվը ավելացել է, հավելեց նա։ Ինչ վերաբերում է Արցախի կառավարության դիլխորոշման հայտարցում նարեկ Ալեքսանյանն ասաց, որ չկա հարցի հստակ լուծում։ Իսկ քանի որ չկա հרץի հստակ լույսում եկեք բոլորսսել հասկանանք որ նոման ռիսկի չի գնա նաև իշխանությունը հաշվի առնելով որ նաև այդ տարածքում չպետք է լինեն հայկական զինված ուժեր Իմ պատկերացմամբ որովեի իշխանություն կամ իշխանության մեջ գտնվող կառույց այս պահին չի փորձի ինչ-որ բան անել։ Վերաբնակեցման հետ կապված հաշվի առնելով տարածքի ոչ հստակ արկավիճակը, հաշվի առնելով այն, որ տարածքում մենք ունենք մեր զինված ուժերը։ Իսկ քույսերս դնել մեկ ուրիշի զինված ուժերի վրա դա այդքան էլ ռեալ չէ։ Ըստ համազայնագրի այդ տարածքը միջանց կհանձնված է ռուս խաղապահների վերահսկողության տակ։ Երևի թե դա ղեղել է հստակ մտածում, որ տարածքում լինեն միայն ռուսական զինված ուժեր։ Նշեցնա։ Բերձորում այսօր պաշտոնապես չի գործում Համայնքապետարանը աշխատակազմի մի մասը Հայաստանում են չի գործում, այլ եւ դպրոցը։ Համայնքապետի խոսքով եթե համապատասխան թվով աշակերտներ լինեն, դպրոցը կվերագործարկվի կանաեւ տարբերակ жереխաներին հարևան աղավնոյիդ գործող դպրոց տանելու երբ բնակիչները զանգում են ինձ վերադարձի համար ես ներկայացնում եմ իրավիճակը տեղի ված եւ լավ կողմերը բայց վերջնական որոշումը բնակիչն է կայացնում դա թող չդառնա պատասխանատվությունից խուսափել բայց եթե ես ինձ վրա պատասխանատվություն վերցնեմ եւ բնակչությանը պաշտոնապես հորդորեմ հետ վերադառնալ աստված չանի որևէ մեկին ինչfor բան պատահի ես ի՞նչ եմ անելու բայց ով իրականում ցանկանում է վերադառնալ վերադառնում է ես նրանց ասում եմ տեղում առավելությունները ավելի շատ են քան բաց հասական կողմերը այս բahin ադրբեջանական լրատվամիջոցներով քննարկվում է, է ինչ-որ ճանապարհի շինարարության հարց որ դրանից հետո իրենց ձորքերը ու ուցը չեն մտնի բերձոր յերևի դրանից հետո ավելի լավ պայման կստեղծվի մեզ համար հավելեցնա newthի աղբյուրը լրագիր է եմ